Պարոն Թունյան, հիմա ես հարց կտամ։ Խնդրում եմ այս երկու հարցերին մի քիչ որպեսզի հստակ լինի պատասխանեք, էլի առաջին։ Հիմա ասենք մի շաբաթ հետո, մի շաբաթից քաղաքացին մտավ համակարգ։ Ինչ եղավ։ Քաղաքացին մտավ համակարգ, որպեսզի լրացնի։ Հարց առաջին։ Ինչ դա ինքնաշխատ լրացված ինքը տեսնելու։ Օրինակ ես գիտեմ, որ աշխատավարձը ինքնաշխատ լրացված տեսնելու է։ Էլ ինչն է տեսնելու։ Եվ երկրորդը դե ասում եք, որ եթե աշխատավարձից բացի այլ եկամուտ չունի, կարող է նույնիսկ չմտնի, որտեղ դե ինքնաշխատ լրացված է, կհամարվի դա հաստատված, եթե չմտնի համակարգ։ Բացի աշխատավարձից էլ ինչն է համարվում եկամուտ։ Խնդրում եմ այս երկու հարցերին պատասխանեք եւ երրորդ հարցն էլ ունեմ, էլի քանի որ ժամանակ կա հարցնելու։ Ասում եք, որ բարեկամների միջև փոխանցումները տրամաբանական կլինի, որ չհայտարարվեն։ Սա երբ է ուժի մեջ մտնելու եւ ով է համարվում բարեկամ այս կարգավորման տեսանկյունից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ռուբինյան։ Ուրեմն քաղաքացին երբ մտնի եկամուտների հայտարարման համակարգ, ինքնաշխատ լրացվելու է աշխատավարձը, ինքնաշխատ լրացվելու է թոշակը կամ կենսաթոշակը, դրա համար մենք պետական եկամուտների կոմիտեին որոշակի հնարավորություն ենք տալի, եւ քաղաքացու համաձայնության դեպքում ինքնաշխատ լրացվելու է նաեւ ավանդներից ստացած եկամուտները։ Հիմա երկրորդը ինչ կարող է լինել, բազմաթիվ դեպքեր կան, որոնք են հարկվող եկամուտ, ասում սկսած օրինակ տունը վարձակալություն տալուց, մինչև որևէ միջոցառման հանդիսավար աշխատելու դիմաց ստացած վճարները, այսինքն այն բոլոր եկամուտները, որոնք որ ենթակային հարկման, դրանք հայտարարագրման համակարգի ընդունման, չընդունման հետ կապ չունեն, այսինքն այդ եկամուտները մեր օրենսդրությամբ միշտ հարկման ենթակա են եղել եւ այդ առումով որևէ բան չի փոխվում, բայց մենք պետական եկամուտների կոմիտե եւ ֆինանսների նախարարության հետ համատեղ կարծում եմ մի հատ հասկանալի ցանկով տեղեկանք կհրապարակենք, որպեսզի մարդկանց համար հասկանալի լինի։ Միգուցե մարդկա որ չգիտի, որ օրինակ եթե մեքենաների վերանորոգման կամ տների վերանորոգման զբաղվում ու դրա դիվանձ եկամուտ ստանում, պիտի հայտարարագրի եւ դրա համար եկամտահարկ վճարի, եւս մեկ անգամ կասենք այդ ամեն ինչի մասին եւ ոչ թե բարեկամների միջեւ, պարոն Ռուբինյան, այլ ընտանիքի անդամների միջեւ, ընտանիքի անդամների ընտանիք հասկացությունն էլ օրենքով, ընտանեկան օրենսգրքով սահմանված է, դրանք են առաջին կարգի հարազատները, այսինքն ծնող երեխա, քույր, եղբայր, մենք այդ ցանկին ավելացնում ենք նաև օրինական ամուսիններին, օրենքի մեջ մանրամասն թվարկված եւ կառավարության գործընկերները նաև առաջարկում են այդ ցանկին ավելացնել նաև պապիկների եւ տատիկների կողմից թորնիկներին ուղարկվող փոխանցումներ, ինչը կարծում եմ պիտի ինչ մի ընդհատեք, պարոն Ազյան, դուք էլ մի արձագանք եք, պարոն Թունյան։ Շատ լավ, պարոն Թունյան, շնորհակալ եմ, բայց մի հարց բաց մնաց։ Հիմա այդ ձեր նկարագրած երկու նոր հանգամանքը, մեկը, որ ընտանիքի անդամների միջև փոխանցումները հայտարարագրման ենթակա չի լինի, եւ երկրորդը, որ եթե քաղաքացին թույլտվություն տա, նաեւ բանկային ավանդների տոկոսները ինքնաշխատ կլրացվի։ Սա երբ է ուժի մեջ մտնում։ Որտեղ օրինակ ես մի քանի օր առաջ լրացրել եմ, ավանդը ինքնաշխատ չէր լրացվել, ես ձեռքով եմ լրացրել։ Պարոն Ռուբինյան, որտեղ դրա համար օրենսդրական համապատասխան փոփոխություններ անհրաժեշտ լինելու, դա ուժի մեջ է մտնելու նոյեմբերի 1-ից հետո։ Այսինքն մենք դրա համար ենք այս նախագծը։ Կներեք, էլի 1000 ներողություն, ինչի՞ եմ ես հարցը տալիս։ Մարդ կա, ասենք, այս պահին չի լրացել, ինքը գիտի, որ ժամկետը նոյեմբերի 1-ն է։ Հիմա այսօր այդ մարդը, որը գիտի, որ ժամկետը նոյեմբերի 1-ն է, ինքը ինչ անի, ինքը համարի, որ բանկային ավանդը եթե լրացված չի, բան պետք չի անել, կամ համարի, որ եթե բարեկամի փոխանցում եղել է, հիմա ինքը, ասենք, հոկտեմբերի 30-ին, ինչ պետք է անի այդ մարդը։ Այդ մարդը կարող է մի որոշ ժամանակ սպասել, ոչինչ չանել, օրենքը կընդունվի, պետական եկամուտների կոմիտեն համապատասխան տեխնիկական այդ հնարավորությունը կընձեռի եւ դրանից հետո եթե քաղաքացին արդեն մուտք կգործի պետական եկամուտների կոմիտեի համակարգ, նկատի պիտի ունենանք, որ շտկելու հնարավորությունը միշտ կա, այսինքն ամեն դեպքում այդ ինքնաշխատ տարբերակը, որ լրացվում է, այդ ինքնաշխատ տարբերակը լրացնելու համար որոշակի ժամանակ է պահանջվելու պետական եկամուտների կոմիտեից, այդ ժամանակահատվածի ընթացքում այդ շտկումները կարող են եւ կատարվել։ Նոյեմբերի 1-ը վերջնաժամկետ է, պարոն Ռուբինյան։ Դուք նկատում եք, որ քաղաքացին ամեն դեպքում ուզում է մտնի,
լրացնի իր ձեռքով 1900 էլի կարգը խախտում են, բայց կարծում եմ սա շատ կարևոր է, էլի մարդիկ հասկանան։ Այս պայդրությամբ վերջնաժամկետը հայտարարագիր լրացնելու նոյեմբերի 1-ն է, ճիշտ է։ Հիմա դուք ասում եք նոր կոմպոնենտներ է ավելանում, հեշտանում է մարդու գործը, օրինակ բարեկամների միջև բանը, այդ փոխանցումները էլ պարտադիր չի լինելու լրացնել։ Բայց դա դեռ պետքա ուժի մեջ մտնի։ Հիմա մարդու տեսանկյունից, քաղաքացու տեսանկյունից ինքը գիտի, որ հայտարարագիր լրացնելու վերջնաժամկետը նոյեմբերի 1-ն է։ Հիմա հոկտեմբերի 30-ին, եթե ինքը լրացնում է, ինքը պարտավոր է բարեկամների, ընտանիքի անդամների միջև հայտարարագիրը, փոխանցումները լրացնի, թե չէ։ Ընտանիքի անդամների միջև հայտարարագրելու բան չկա, այսինքն փոխանցումներ չի հայտարարագրի, բայց բանկային ավանդներից ստացած եկամուտը ինքնաշխատ տարբերակով այս պահին դեռևս հասանելի չի լինի։ Այո, եթե այս պահին բանկային ավանդ ինքը ունի, պիտի նկատի ունենալ, որ այդ տեխնիկական հնարավորություն դեռևս չկա։ Բայց նկատի ունենանք, որ եթե քաղաքացին անգամ չլրացնի, այդ եկամուտը հարկման ենթակա չի եւ ինքը կարող է այդտեղ ցանկացած ժամանակ շտկում կատարել եւ ավելացնել։ Պարոն Թույան, պետք է խնդրեմ, բայց նաև բեկի գործընկերների հետ այս հարցերը հանրային կոմունիկացիա։ Մենք հարգելի գործընկերներ, ուրեմն հարակից զեկուցողը ֆինանսների նախարարը այդ մասով կպատասխանի, բայց քանի որ պետական եկամուտների կոմիտեի ներկայացուցիչը նիստին լիագումար չէր կարող մասնակցել, մենք հանձնաժողովի նիստին բեկից էլ ենք հրավիրել եւ տեխնիկական ու այդ տիպի հարցերին, եթե կլինեն, խնդրենք կպատասխանեն ու կպարզաբանեն։ Շնորհակալություն եւ ներողություն կարգ խախտելու համար։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։